Բարի երեկո, եթերում է մարդկային գործոնը։ Շենք, համատիրություն, բնակիչ հարաբերությունների մասին շատերն են խոսում, գրում, քննարկում, քննադատում եւ իհարկե անշուշտ դժգոհում։ Թե ինչու են բնակիչները դժգոհում, պարզ է, որովհետեւ նրանք կարծում են, որ համատիրությունները հատուկ ձևով չեն աշխատում եւ ընդհանրապես չեն բավարարում նրանց բոլոր պահանջներին եւ չեն մատուցում այնպիսի ծառայություններ, որոնց համար միշտ պահանջում են բնակչից համապատասխան վարձերը։ Թե ինչպես է այս վեճը գոյանում եւ ինչպես կարելի է լուծել նրանց հարաբերությունները, թերևս կիմանանք այսօր այստեղ, որովհետեւ ամեն երկուս տեք եւ պետք է երկու կողմերին էլ լսել հավասարած զոր։ Այս ամենի մասին իմանալու համար նախ հրավիրենք մեր առաջին հյուրերին՝ Աբելյան 13 շենքի բնակչուհու Հերմինե Այվազյանին։ Համեցեք Հերմինե, բարի երեկո եւ շնորհակալություն գալու համար։ Նախ շնորհակալ անդրադարձի համար։ Կխնդրեինք, որպեսզի ասեք ձեր դժգոհությունները, եթե կան այդպիսիք։ Հարցը այնտեղ է, որ օրինակ վճարել եմ մինչև 2012 թվի, եթե չեմ սխալվում, օգոստոս ամիս, այսինքն իմ թեման գումարի մասին չի։ Այդ ընթացքում վճարել եմ հույսով, որ ինչ-որ մի բան արվելու է։ Վճարել եք ինչի համար, Հերմինե։ Ժամանակին եկան, ասեցին, կառավարչությունը դառնում է համատիրություն, ընդհանրապես վերանվանվում է։ Ոչ թե փոխվում է ինչ-որ բան, այսինքն վերածվես մի կազմակերպության, որտեղ ոչ մի բան այսքան տարի չի արվել։ Իհարկե, իշնորիվ ձեր մարդկային գործոնի, նախորդ ուզում եմ շնորհակալություն ասեմ մեր համատիրության նախագահին ու կառավարիչին, որովհետև շատ արագ անդրադարձան, այն ինչը հնարավոր էր այս երկու օրվա ընթացքում բավականին արագ տեմպով արեցին։ Սատկած կատում, որ ուղիղ իմ լուսամուտի տակ էր ու ես ոչ մի կերպ չէի համարձակվում մոտենամ, շատ արագ դա հեռացվեց։ Չգիտես ոնց որոշվեց, որ վերջին հաշվով պետքա հավաքարարը առաջի, ես առաջի հարկում եմ բնակվում, 4 հարկը տեղով բարձրանում իջնում, բայց չգիտես ինչի, մինչև աստիճանավանդակը, ով ինչ ունի գցելու գցումա, մաքրում եմ ես։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, ընդհանրապես ես ոնց եմ հայտնվել համատիրությունում, ինչի հիմա վրա, եթե դա ադրոբիա։ Երբ որ դուք շատ լավ հարցադրում եք դա անում, ժամանակին երբ որ ԺԿ-ը փոխում էին, վերացնում են եւ դառնում էր համատիրություն, ձեզ արդյոք չեն տվել պայմանագիր կամ հարցրել են։ Ոչ, ես հիմա էլ եմ խնդրել, ես նամակ եի հղել։ Իսկ ինչ են ասում, ենթադրենք, սանիտարական խոստումներ, ասում են ապակիները կգնեն, բակերը մաքրվում են։ Մաքրվում են, միշտ են մաքրվել։ Պատուհաններ, որ մեր շքամուտքերում չկա պատուհաններ, մեր շքամուտքի կոնկրետ դուռը մետաղյա, մենք ենք դրել։ Ֆերզիտի հատակը մենք ենք արել։ Մասլենին մենք ենք անում, որովհետև այդ առաջի հարկում մենք ենք ապրում։ Այսինքն մեր տան նման ենք վարվում։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, ինչի համար այն տարածքները, որ պետքա սպասարկի համատիրությունը, ինձ անհասկանալի կազմակերպություն, որում երբեք ես չեմ ներգրավել իմ հոժար կամքով, ոչ մի պայմանագիր չեմ կնքել, ինչի համար ես պիտի գումար, ոչ միայն ես, ուղղակի երևի ամենահամարձակը ես էի, որ խոսեցի։ Շնորհակալություն Հերմինե, մեր տաղավարում նստած են մարդիկ, ովքեր կտան նաև սպառիչ պատասխաններ։ Համատիրությունների նախագահների ասոցիացիա հասարակական կազմակերպության նախագահ Արամ Գրիգորյան, բարի երեկո, եւ այս կողմում Գեղեցկուհին ԷՄ իրավաբանական ընկերության ավակ իրավախորհրդատու Ասիա Սարգիզովան է, բարի երեկո։ Պարոն Գրիգորյան, կարող եք ասել, ինչ է մտնում համատիրությունների ֆունկցիաների մեջ եւ ինչպես կարող է սովորական բնակիչը պահանջել նրանցից այս կամ այն ծառայության համար լինել ավելի հետեւողական։ Սիրով, շնորհակալություն, բայց սկսեմ քաղաքացու հետեւյալ հարցից, որ ինքը տեղյակ չի, որ համատիրության մեջ հայտնվել է։ Իմ ջալուս, սա խնդիր է, որովհետեւ մեկ նմանատիպ բազմաթիվ քաղաքացիներ կարող ենք ունենալ այսօր, եթե հարցումներ անենք։ Որոշելությամբ համատիրությունները որպես կառավարող մարմիններ պետք է ընտրեին սեփականատերեր, այսինքն շենքի բնակիչները։ Բայց այդ ընթացքում որոշակի խնդիրներ առաջացան կամ միջավայրներ այնպիսին, որ համատիրություններ ստեղծվեցին ոչ այնքան քաղաքացիների գիտակցությամբ։ Այստեղ կա նաև իրազեկվածության պակասը։ Մեր քաղաքացիների մոտ իրազեկվածության պակասը։ Հիմա ինչ է համատիրությունը։ Ես պիտի ներերեցություն խնդրեմ, որ Հայաստանում շատ դժվար է միանգամից ասել, թե ինչ է համատիրությունը։ Եթե համատիրությունը մենք ընդունում ենք բազմաբնակարան շենքը, որը ըստ էության այդպեսին պետք է լիներ, արևմուտքում այդպես է, շենքին են ասում համատիրություն, այսինքն քաղաքացիները բացի իրենց սեփականությունից, անձնական բնակարանից, որ ունեն նաև ընդհանուր սեփականություն, դա միջածկներն է, դա վերելակները, տանիքները, ապակիները, բոլոր բարձրացած խնդիրները։ Եվ քաղաքացիները վճարում են, որպեսզի այդ ընդհանուր սեփականությունը պահպանվի։ Սա մեկ, եւ երկրորդ, բացի դրանից քաղաքացիները նաև պարտադիր պետք է վճարումներ անեն կառավարության կողմից սահմանված պարտադիր նորմերի մասով։
Այսինքն երկու մասով քաղաքացիները պիտի անեն վճարումներ։ Հիմա խնդիրների խնդիրը հետևյալն է. Քաղաքացիները վճարում են, գործը չի արվում, մյուս կողմը ասում է քաղաքացիները չեն վճարում, դրա համար գործը չի արվում։ Սա պրոբլեմ է, խնդիր է։ Պարոն Գրիգորյան, մեկ հարց։ Եթե համատիրության շարքերում կարող է ընդգրկվել ըստ ցանկության բնակիչը, ապա ինչպես է ստացվում, որ 36 բնակարանոց շենքում ենթադրենք մի մասը ընդգրկված է, մի մասը ոչ։ Այս պարագային այդ վճարումը ինքնին ստացվում է քիսա։ Իրավական խնդիր կա, անկախ նրանից քաղաքացին ՍՊԿՆ-տեր համատիրության անդամ է թե անդամ չէ, ինքը պետք է վճարի հենց ձեր բարձրացած խնդրի վերաբերյալ, որպեսզի այս միջանցքը մաքրվի։ Վճարի համատիրությանը։ Եթե մենք ընդունում ենք, որ համատիրությունը նաև կառավարող մարմինն է, տեսեք, ես էստեղ հակասություն եմ արդեն բարձրացնում եւ ուրախ կլինեմ, որ այս հակասության վերաբերյալ մեր պետական կառավարման համակարգում ուշադրություն դարձրեն։ Նորից եմ ասում, եթե համատիրությունը կառավարման մարմինն է, ինչպես գրված է օրենքի մեջ, այդ կառավարման մարմինը պետք է կառավարի շենքի միջանցքի մաքրումը, շատ ես հասարակ եմ ուզում դա ասեմ, կամ պետք է կառավարի տանիքի վերանորոգումը, կամ պետք է կառավարի բնակիչների կողմից գումարների գանձումը, պետք է կառավարի այդ բնակիչների գումարների թափանցիկությունը եւ այլն եւ այլն։ Պարոն Գրիգորյան, ես չհասկացա մի բան։ Եթե մարդը ինքնական որոշում է դառնալ անդամ համատիրության, նա դառնում է։ Եթե ոչ, ապա ավտոմատ կերպով նա դառնում է։ Ուզում է դա թե ոչ, որովհետեւ վճարում է համատիրությանը։ Անկախ ամեն ինչից, ինքը դարձել է համատիրության անդամ, թե չի դարձել համատիրության անդամ, պարտադիր նորմերի մասով պարտավոր է կատարել վճարումները։ Մենք հիմա ունենք եւս մի քանի տեսակետ, հենց նույն Աբելյան 13 շենքից տեսնենք, թե ինչ են ասում բնակիչները։ Համատիրությունը ոչ մի ծառայություն չի մատուցում եւ ամեն անգամ գրություններ է ուղարկում, որ մենք պարտք ենք վարձավճար չենք վճարում։ Մինչդեռ ես իմ միջոցներով վերջի հարկում եմ ապրում, 4-րդ հարկում, մոտ 400 000 ծախսել եմ եւ բնակարանի մեր տանիքի հատվածը վերանորոգել եմ մետաղյա թիթեղներով 5-6 տարի առաջ։ Վերանորոգումից անմիջապես հետո համատիրության անմիջական թույլտվությամբ կաբելային հեռուստատեսության այդ անցկացնողները ծակել են մետաղյա թիթեղը, ստայակ են դրել եւ այդտեղից լարեր են անցկացրել հարևան շենքերը։ Բնականաբար նրանք ինձ վնաս են պատճառել։ Եվ վերջապես գլխամասի, այդ տանիքի գլխամասը, որ երկաթյա թիթեղներով վերանորոգել էինք, նրանց ոտքերի տակ մեխերը փոքվել են, քամին թրծրել տարել է, հիմա այդ գլխամասում գրեթե մետաղյա թիթեղ չկա։ Ես արդեն համատիրության նախագահին էլ եմ չինովնիկ համարում։ Ամեն մի փոքր աստիճանի չինովնիկ ինչ ուզում անում է, նրանք իրավունք ունեին մետաղյա թիթեղը ծակեին, դնեին ու փող աշխատեին։ Իհարկե իրավունք չունեին։ Ես գտնում եմ, որ համատիրությունը մեր շենքին համար անհրաժեշտություն չի, եւ մենք ժողովրդական լեզվով ասած եղունք ունես գլուխդ քորի։ Մենք համատիրությանը չենք վճարում, որովհետեւ իրա ոչ մի աշխատանքը չենք տեսնում։ Մենք ենք մեր բոլոր հարցերը լուծում, ցանկացած օրինակ կախված է տրուբան հենց մեր պատուհանի մոտով նկարել է գիչնում, կամ ամբողջ այդ բալկոնի տակը աղբանոցը ամուսինս է մաքրել, իրենք խոսքով մենք մեր հարցերը լուծում ենք, ավելի լավ է մեր շենքում ինչ-որ մի բան ստեղծենք, վճարենք, եկել է բողոք, որ պարտքեր ունենք, ճիշտ է, թիվը չի նշված ինչքան, բայց հա չենք մուծը, պետք է ունենանք այդ պարտքը, իրանք է ոչ մի բան չեն անում մեզ համար։ Այս պահին առաջարկում եմ հրավիրել մեր մյուս հյուրին, մեր հաջորդ հյուրի Լևոնի խնդիրները, համատիրության հետ կապված կոնֆլիկտներն արդեն հասել են դատական ատյաններ, բայց մինչև այդ հրավիրենք մեր մյուս հյուրին, Արամ Շահբազյանին, որպեսզի հասկանանք, թե աջապնյակ 5 համատիրության կառավարիչը ինչ է պատմում։ Բարի երեկո, շնորհակալություն գալու համար։ Արամ, լսեցինք, չէ, բնակիչների բողոքը, թերևս դեռելի ունենք որոշ բողոքներ, կարող եք ասել ինչ է անում համատիրությունը այս ընթացքին։ Մինչ անցնել են թե ինչ է անում համատիրությունը, կցանկանայի շնորհակալություն հայտնել անցած հաղորդման համար, պարանորմալ կոմունալ հաղորդման համար, որտեղ բնակիչները փաստորեն հասկացան, որ եթե ասենք օրինակի համար ջուրը 4-րդ հարկ չի ասնում, ճնշումը թույլ է, պետք չի զանգարել ամեն անգամ համատիրություն եւ ներկայացնել, որ զանգում ենք ջրմուղ, ջրմուղը ասում է, որ դա համատիրության աշխատանքներն են։ Նույնը կապված գազի հետ, որ գազը լավ չի վառում, նույնը զանգահարում են, անընդհատ ասում են, եթե մենք ձեր շենքի մեջ ենք, մտնենք ձեր համատիրություն, ապա դուք եք պարտավոր այդ հարցերը լուծել։ Արա, հիմա ասենք ինչ են պարտավոր անելու համատիրությունները, մասնավորապես ձերը։ Համատիրությունները
կանոնադատությամբ կատարում են պարտադիր նորմը, դրա մեջ մտնում է շենքի դերատիզացիան, մտնում է բակերի և շենքի մաքրությունը։ Լավ, արամ, հիմա անդրադառնանք մասնավորապես այս շենքին, աբելյան 13-ին, հարցին ինչն է, որ մարդիկ դժգոհում են ասելով, թե իրենց վարձավճարի դիմաց չեն ստանում համապատասխան ծառայություններ։ Բանը նրանն է, որ ոչ բոլոր բնակիչներն են վճարումներ կատարում։ Քանի տոկոսի չի վճարել։ Մեծամասնությունը չեն վճարում, կարելի է մատների վրա հաշվել, թե քանի հոգի են վճարում կոնկրետ այս շենքում։ Իսկ եթե վճարումներ չի կատարվում, բնականաբար աշխատանքները նույնպես չեն կարող կատարվել 100%-անոց աշխատանքներ։ Արամ, ներեցի վերջերս չեմ վճարում, թե ինչ է վետ։ Չէ, երկար ժամանակ է, ես իմ մոտ ունեմ հաշված, թե ինչքան է պարտքը կազմում, վերջին 3 տարվա համար, բացի դրանից էլ դրանից առաջ էլ վճարումներ չի կատարվել, մենք դրանք դուրս ենք անել ցուցակի մեջից, մոտ 500,000 պարտք ունի շենքը։ Այդ շենքից ասենք մենք հավաքում ենք տարեկան պետք է հավաքվի 340,000 մոտ գումար, այդքան պարտք ունեմ, բնականաբար այդ պարտքերի առկայության դեպքում չի կարող մուտքը վերանորոգվել կամ ապակի տեղադրվել, պետք է կատարվի այն աշխատանքները, որոնք պարտադիր նորմերի մեջ են մտնում, այսինքն մաքրությունը, դերատիզացիան, ճիշտ է, տեսահոլովակի մեջ ցույց տրվեց, որ անձրևատարկավորը փոխված չէ, դա այլ պայմանավորված է նրանով, որ շենքի բակ նկարանել եք, շենքի բակը լավել երևում է, վերամբարձը երբ մտնում է բակ, չի կարողանում իր կրունկը բարձրացնել, որպեսզի աշխատանքներ կատարեն։ Իսկ 4 հարարի հարևանից, երբ որ խնդրեցին ժամանակ կախվել, օգտվել իրենց բնակարանի բալկոնից, մարդը անգամ դուռը չբացեց, մեր մոտ մեր հետ էր նաև այդ ժամանակ համատիրությունների վերահսկիչ բաժնի, մետաապետանի համատիրությունը վերահսկիչ բաժնի պետը, անգամ դրա առաջ դուռը չբացեցին, ասեցին ոնց ուզում եք արեք։ Այսինքն տանիք վերանորոգելու հետ կապված, բնակիչը պետք է նախ ահազանգ տա, որ իմ տանիքը կաթում է, ես ունեմ այսպիսի խնդիր, եկեք տանիքս վերանորոգեք։ Կոնկրետ այս դեպքում ինքը իր կամքով իր տանիքը սարքել է, ներկա 400,000 ծախսի, մարդել կարող է 1,000,000 ծախսի։ Ասենք յուրաքանչյուր բաժնի բնականաբար, արամ հասկանալի, սա մտնում է համատերության ֆունկցիայի մեջ։ Համատերության ֆունկցիայի մեջ մտնում է։ Վերանորոգել տանիքը։ Այո, մտնում է, բայց դիմում պետք է գրվել բնակչի կողմից եւ արձագանքը տեսնել, եթե դիմումը չի գրվել, բնակիչը իր տանիքը վերանորոգել է, համատիրությունը ինչ անի, մենք առաջարկել ենք, եկեք, մենք բնակվարձից ձեզ կհանենք ձեր ծախսերը, մարդը հրաժարվում է համատիրությունից, ասում է, ես համատիրություն չեմ ճանաչում։ Ասեք, հերինե։ Երկու բառ եթե կարելի, այլ նախ մի անգամ ես չէի պատրաստում գալ մարդկային գործոն, որովհետև մեզ սպասարկող ամեն դեպքում իրանք են համարվում, ոչ թե կան, այլ համարվում են, բայց ես նամակ գրեցի իրենց հոդվածներով, ծառայություններ մատուցելու կարգով, խնդրեցի, դուք որ ինձ գրել եք նամակ, որ ինձ դատական ձևով գումար եք գանձելու, հարգելիս, մի հատ պատասխանեք, ես հասկանամ իմ իրավունքները, ձեր պարտականությունները եւ հակառակը։ Այս ամենի մասին մենք իմանանք կարճատև դադարից հետո։ Աս տարվանը կազմում է 91,000 դրամ, տեղից ինձ լավության կարգով ուզում են ասեմ, որ ես վճարեմ վերջի 3 տարվանը, բայց ես վերջի 3 օրվանն էլ չեմ վճարելու ու չեմ ուզում լինի շատ կորեկտ, ասեմ լավ եմ անելու, չեմ վճարելու։ Իսկպես էլ եք բնակիչ, որ ամեն ինչից գող լինի։ Իմ համար շատ հաճելի կլինի, որ ես մտնեմ մուտքը լինի մաքուր։ Ես կտեսնեք աշխատանքը, հենց որ վճարեցիք, աշխատանքը կտեսնեք։ Համատիրությունները պարտավոր են աշխատել շենքի բյուջեին համապատասխան։ Անհատական մոտեցմանը չեմ անդրադառնում, հարկ չկա, մենք ունենք դուր, դրան կողքը դուք բերել եք, տախտակեք գրել, այնտեղ ամեն բան կա, բացի ձեր հայտարարություններից։ Դժգոհ եք, կազմեք ինքներդ ղեկավարեք ձեր շենքը, կառավարեք ձեր շենքը։ Համատիրությունը եւ բնակիչները այս հավերժական հարցի մասին են քննարկում այսօր եւ շնորհակալություն երկու կողմերին էլ գալու համար, սա կոնֆլիկտ չի, սա ուղղակի չհասկացվածությունն է, որը մենք փորձում ենք բարձրաձայնել եւ մի կոնկրետ օրինակով հասկանալ մի քանի դեպքեր, լավ։ Հիմա Հերմինեն տվեց ճիշտ հարց, Արամ, ասելով, որ ստացել է դատական ծանոթություն, ոնց հասկացա։ Զգուշացում, ոնց հասկացա։ Զգուշացում, այ հասկանանք, ինչպես է տեղի ունենում այդ վճարների վերադարձը, եթե չեմ վճարել մարդիկ։ Դա դատական ծանոթություն չէր, դա պարզապես հիշեցում էր, որտեղ տեղ չկար ոչ մի դատական, համատիրությունը ուղարկել էր նամակ բնակիչներին, որ իրենք ունեն պարտքեր
Եվ շենքի վրա աշխատանքներ կատարվելու համար պետք է մարդիկ վճարեն բնականաբար։ Եթե պարկեր ունեն, խնդրել ենք պարկերը մարեն, որ կարողանան կատարել աշխատանքներ, որ նման իրավիճակներ չկատարվեն, չլինեն, որ կարողանանք մենք մեր աշխատանքը ցույց տանք, բնակիչն է գոհ լինի մեզնից։ Մենք դեռ կհասկանանք, թե ինչպես է կատարվում այն գործընթացը, որ բնակիչը տեսնի, թե իր գումարն ինչի համար է ծախսվում, երբ այդ թափանցելիությունը, կարծում եմ, թափանցիկությունը ապահովելը շատ է օգնում։ Հրավիրենք մեր մյուս հյուրին, այևս ունի կարևոր խնդիր, Մամիկոնյանց 56 Ա շենքի բնակիչ Լևոն Մարկարյանը։ Բարի երեկո Լևոն, շնորհակալություն գալու համար, թեև գիտեմ, որ լավ առիթից չէ, որ եկել եք։ Կներկայացնեք ձեր խնդիրը, խնդրում եմ։ Մեր խնդիրը կայանում է նրանում, որ մենք 10 տարվա մեջ մուծել ենք մի անգամ 18,000 դրամ, հավատալով, որ ինչ-որ բան փոխվել է, ու դրանից հետո չի փոխվել ոչ մի բան։ Միանվագ եք վճարել այդ 18,000 դրամը։ Միանգամից։ Միանգամից ենք վճարել, որովհետև հավաքվել էր պարտք, մենք չէինք տեսել ոչ մի աշխատանք։ 18,000 վճարել ենք, հետո իրանց խոստումներով, որ փոխվելու է ինչ-որ բան, ավելի լավ է լինելու, դե մենք էլ մեր կողմից, որ օգնություն լինի, վճարել ենք ու էլի ոչ մի բան չենք տեսել։ Ու հիմա 10 տարվանը կազմում է 91,000 դրամ, այդտեղից ինձ լավության կարգով ուզում են ասեմ, որ ես վճարեմ վերջի 3 տարվանը, բայց ես վերջի 3 օրվանն էլ չեմ վճարելու, ու չեմ ուզում լինի շատ կորեկտ, ասեմ լավ եմ անելու, չեմ վճարելու, որովհետև եթե ինչ-որ աշխատանք տեսնեինք, ոնց որ վճարում ենք մյուս բաները, դա մեծ ինչ-որ պրոբլեմ չի ու հաստատ կվճարենք։ Աշխատանք ասելով ինչ է նկատի ունեք։ Շենքի հետ կապված աշխատանք։ Շենքի հետ կապված աշխատանք, հավաքարարը զարմացավ, որ պիտի մուտքը մաքրեն, ճիշտն ասած։ Բայց ինչի համար էր գալիս այդ դեպքում։ Չգիտեմ, գալիս էր բակերն էր ինչ-որ մաքրում մեկ-մեկ, բայց իրանց աշխատանքը ես նախագահից իմացա, որ մուտքն է։ Համատիրության նախագահից։ Համատիրության նախագահից։ Մուտքը պիտի մաքրեն, պիտի կրծողների դեմ պայքարեն, մենք նկուղ ունենք, բայց ես ուզում եմ իրանք չգիտեն էլ, որ մենք նկուղ ունենք, որովհետև այդտեղ ոչ մի բան չի եղել իրանց կողմից։ Ու չի մաքրվում մուտքը ընդհանրապես, չի վերանորոգվում ընդհանրապես, 5 հարկն էլ տարբեր գույն, այդ արդեն ապացույց է, որ չի արվում ոչ մի աշխատանք։ Լևոն, քանի բողոքող բնակիչ ունեք ձեր շենքում։ Հիմա բոլորը։ Չէ, ձեզ թվում է, թե ենթադրենք, նստել եք, քննարկել եք։ Չեմ քննարկել, բայց ամենայն դեպս կան բնակիչներ, որ վճարում են ու էլի բողոքում են։ Իսկ ես չեմ ուզում խապնվեմ, դրա համար չեմ վճարում ու չեմ էլ վճարելու։ Հրավիրենք շենքերի կառավարում համատիրության նախագահ կառավարիչ Վլադիմիր Ղազարյանին։ Բարի երեկո, շնորհակալություն գալու համար, պարոն Ղազարյան։ Նախքան ձեզ խոսք տալ, առաջարկում եմ դիտենք այս պահին Մամիկոնյանց 56 Ա շենքի բնակիչներից մեկի Ժորա Քոչարյանի բողոքը, որից հետո վերադառնանք քննարկելու։ Ես ինքս դժգոհ եմ։ Այդ հատկապես շենքի այդ տերիտորիայի մասին, հետևի կողմից դժգոհ եմ, որտեղ շենքը ստացվել է 75-ը թվից, մինչև հիմա այս երկու ժոլովները չի փոխվել, հին են, փտած են, հատկապես ձմեռվա այս երկու տարի արդեն, անցած տարի էլ, այս տարի էլ, սառում է մինչև վերջ բարձրանում, այնտեղից հետո ջուրը կրիշից, որ հստակություն ալնեմ, հալվում է, լսում է տրուբեքի վրով, ծակերով, լսում է մեր բալկոններ, այսպես, սա որ ամբողջ օրը մենք ջուր ենք կրճում, ջուր ենք մաքրում, թափում, այդ իրանց պարտականությունը, որ պետք է ժոլովներ փոխեն, հույս են դրել, որ մենք փոխենք, ինչի համար։ Մուծումները մուծվում է, ամեն ամիս, չգիտեմ ուրիշը մուծում է, չի մուծում, մենք պարտակ ճանաչ մուծում ենք, այդքան բան, դրա համար պահանջում ենք, որ ինչ-որ կատարեն, իրանց աշխատանքը կատարեն։ Շնորհակալություն, պարոն Ղազարյան, նշված խնդրի մասին տեղյակ եք արդյոք։ Այո, տեղյակ եմ, իհարկե։ Գիտեք ինչ, ոչ մեկի մտքով չի անցնում, որ գնա խանութ, ասի ինձ որևէ ապրանք տվեք, պանիր տվեք, տանեմ ուտեմ, հետո նար գումարը տամ։ Համատիրությունը պարտավոր է բնակիչներին ներկայացնել իհարկե իր ծախսած գումարները, ինչ է արել։ Կոնկրետ այդ չենքի մասին միակողմանի եք նայում։ Այդ չենքը անցել է 1 տարի մեր ղեկավարությանը, այդ չենքում տեղադրվել է քանձումները կազմել են 207,000, ծախսվել է 330,000։ 2 մետաղական դուռ է դրվել, ոչ մի բան միանգամից չի արվում։ Մեր բոլոր շենքերը ապահովված են մետաղական դռներով, քանի որ դա նոր էր անցել մեզ մոտ,
մետաղական դռները դրվեց, այնտեղ գիտեք, բակեմաքրություն է կատարվում, դերատիզացիա է կատարվում, այնտեղ նաև այլ ծախսեր կա, տուրքերն են եւ այլ եւ այլը։ Բնակիչը մտնում է պարտադիր նորմերի համար, որի մեջ ճիշտ է աղբը հիմա առանձնացել է, մտնում է դերատիզացիա, այսինքն պայքար կրծողների եւ միջատների դեմ, մտնում է մաքրությունը, մտնում է օտատարողիների մաքրումը, նույն եթե վերելակներ կա, վերելակներն են մտնում այդեղ։ Այսօր բնակիչը մուծում է ինչ որ մի գումար եւ այնպիսի պահանջներ է դնում։ Գիտեք, շատ կներեք համեմատությամբ, ոնց որ ես մտնեմ միտեղ, մի խանութ, 1000 դրամ տամ, ասեմ գումար են տվել, ինձ 6 հատ կոնյակ տվեք, 8 հատ վիսկի տվեք եւ այլ եւ այլ։ Ուրեմն այդ չենք կոնկրետ, այդ չենք, մենք նոր է անցել եւ այդքան գործ ենք արել չենք։ Մենք այդպեսի։ Պարոն Ղազարյան, ներեցեք, երբ որ դուք ուղում մտցրեցիք, որ մենք միակողմանի ենք նայում, ընդհակառակը մենք փորձում ենք հասկանալ երկու կողմից, դրա համար երկու կողմերն էլ հրավիրված են այստեղ, եւ ներեցեք, Լևոն, դուք գիտեք, որ վերջին 1 տարում է ձեր շենքը անցել արդեն